անխնա տարածել սա գրում եմ այն մարդկանց համար ովքեր մտահոգություն ունեն մայիսի 1-ի հետ կապված անդիմադիրների հայտարարության վերաբերյալ Գոհար Հովսեփյան անխնա տարածել ցաղրում եմ այն մարդկանց համար ովքեր մտահոգություն ունեն մայիսի 1-ի հետ կապված անդիմադիրների հայտարարության վերաբերյալ այն ուժը, որը հեղաշրջում է կազմակերպում եւ ունի դա իրականացնելու իրական ռեսուրսներ եւ հերանեկար ապակեցի լուր եւ ծածուկ որ իրեն չխանգարեն։ Սերժնու Քոչարյանը իր ցասարքո խայժամուժի հետ միասին այսօր չունեն իրենց ձերքիտակ ուժային ցորցիկներ նրանց կողքին մարդկան շատ փոքրի գոյացությունը եւ իրական աշխատող ցորցիկների հեղաշրջում կազմակերպելու համար չինտիրապետում։ Այդ իսկ պատճ Քայլին նախորդ գորուն վախացնում են մայիսի 1-ի մասին, որտեși ժողովուրդը խուճապիծ եւ մտավախությունից իր իշխանությունը պահպանելու նպատակով դուրս գա փողոց, ընդիմադիրներին ճնշելու նպատակով եւ արդյունքում ստացվի անկառավարելի ամբողջ, որտեղ շունը ծիծի չի ճանաչի այդ խարըպահին օկտագորցան ապուրինի ձենք, պայթուցիկներ եւ փորձեն հասնել իրենց նպատակին։ Ոստի կոչ եմ անում այս քանի օրը լինեք մաքսիմում пассив, երկրի անվտանգությունը պաշտպանում են մեր պետության ուժային կառույցները, որոնք իրենց մասնագիտական կեր սպիչերի ընդհանձքում չբավարարելու դեպքում ըստ ճահմարության իշխանությունը կարող է օգտագործել բանակի ուժը կարող են դիմել ՀՊԿ գազագերպությունը ոնց արեց Ղազախստանը եւ մենք նրանց մեր հերթին ոկնեցին տարբերակներ էլի դան շատ փակագծեր չեն բացի հագիստ եղե կարեւորը մեր ղեկավարը Զելենսկու պես անհավասարը կշիր մարտը եւ առաջին հերթին կարեւորում է Մարտուկյանքը որպես անվտանգության երիաշխիք եւ պետության հիմքի բարձրագույն արժեք ապրեք ձեր բնականոն կյանքով թերևս այսքանը Փայլակ Ռուսյանը Facebook-յան իրաջում գրում է 1503921 թվականի Դաշնակցության ապորինի կառավարության արխիվ Ամակսապետյան Մենք գնացել ենք Մենակեվան հրաժեշտը իրոք գտնել մի բարեկամ, որ պիսին է Թուրքը։ Մենք պիտի ընթունենք Ալեքսանդրապոլի դաշնագիրը որպես հիմք։ Սվերացյան Անհրաժեշտ է հարցը կոնկրետացնել եւ որոշել մի խնդիր։ Բոլշևիկների դեմ կռվելիս օկտեվելու ենք Թուրքական ուժերից թե ոչ։ Եթե այո, այդ դեպքում պիտի բանակցություններ սկսել հենց այսօր։ Սուրեն Կուրոթ Հարխանյան Մենք մեր ուժերով անձորենք պայքարել երկար ժամանակ հարցին այս տեսակետից մտնելով պիտի որոշել օկտեվել Թուրքական ու այդ ուժերի աջակցությանը հ հաջազնունի, որովհետև հարցը դրվում է པարզ, ես, ես ունեմ դրա համար դրական պատասխան, որ բոլշևիկների լծից ազատվելու համար մենք դիմենք թուրքերի աջակցությանը, Թեկուզ բարտա դրված իրագործելու Ալեքսանդրապոլի դաշնագիրը կետ արքիթ վմինախորյան, եթե մեր կռիվը պիտի լինի ռուսների դեմ, ոչ մի թուրքական ուժ չի փրկում մեզ, իզրակացնելով արձարծված մտքերը վրացյանը քվիարկությանը դնում հետեւյալ կետերը. Ա. սկսել թուրքերի հետ բարեկամական հարաբերություններ, Բ. այդ հարաբերությունների հիմք ընդունել Ալ Օհանջանյանը Ահովանյանը դեմ քվիարկելով հանդարտ առաջարկում են մեղմացնել բկետի խմբագրությունը որոշվում է նաև տալ հետևյալ հերագիրը Թուրքիայի ազգային մեծ ժողովի կառավարության արտաքին գործոց կոմիսարություն Անկարա ազատվելով բոլշևիզմի անունով Հայաստան մտած օտար լծից Հայաստանի ճյուղավորտը լի է խորունկ վճెరականությամբ ապրելու ազատ եւ անկախ եւ ամենամոտիկ բարեկամական հարաբերություններ ստեղծելու իր հարևանների եւ առաջին հերթին Թուրք ճյուղավորթի հետ։ Իմ կառավարությունը Թուրքիայի եւ Հայաստանի միջեւ միջազգային նորմալ եւ բարեկամական հարաբերություններ ստեղծելու բազայ է համարում այն պայմանագիրը, որոնք ձևակերպված են անցյալ տարվա դեկտեմբերի 2-ին Ալեքսանդրապոլում կնքված Հայ-Թուրքական դաշնագրի մեջ եւ հետագայում ստեղծած իրական պայմանները։ Տողորված լավագույն ցանկություններով, դեպի Թուրք ճյուղավորթը եւ Ձեր կողմից շուտափույթ կարկադրության երկու երկրների միջև բարեկամական կապեր հաստատելու եւ քաղաքական տնտեսական առևտրական հարաբերություններ սկսելու խնդրի մասին իմ կառավարությունը կարծում է, որ հարցի լուծումը արագացնելու ամենահարմար ձևը անձնական տեսակցությունն է։ Հայաստանի կառավարության նախագահ եւ Արտակին գործոստ նախարարության վարիչ Ս վրացյան, թիվ 89 արտգործ նախարարություն 1503 1921 թվական Երևան, իսկ Ալեքսանդրապոլի խայտարակ եւ Ապորինի պայմանագրով Հայաստանը զերկվում էր զինապարտության հիմունքով բանակ պահելու իրավունքից։ Հայկական բանակի թիվն ամրագրվում էր 1500 զինվորի, 8 թնդանոթի եւ 20 գնդացիրի ճափով հražարվելով նաեւ Սևրի պայմանագրից հետեւությունները ողնում եմ ձեզ առողջ եղեք